Փաշինյանը փորձում է խլել ՀԵՑ-ը, այսօր ազգային ժողովում այդ թեմայով նիստ է հրավիրված եւ կան տեղեկություններ, որ ՀԵՑ-ը փոխանցելու են թուրքական ընկերության։ Ինչ կասեք։ Այդ մասին ոչ մի բան չեմ ասի։ Միանգամից ինչ ասեմ, լրիվ ուզում են սաղ էս երկիրը ծախեն, հա, դրան ա գնում, էլի ոչինչ չեմ կարող ասեմ, էդ էսի պետություն չի, այլ թորիմացություն ա, էլ բան չունեմ ասելու։ Ո՞վ սարքեց թյուրիմացություն։ Մարդիկ, մեր ազգը շատ խելացի ազգ ա ու առանց հասկանալու, առանց ճանաչելու, թե ինքն ով էր, բերեցին դրեցին պոստի։ Էս երկրի ղեկավարը մենակ Կարեն Դեմրճյանն ա եղել։ Բախտ ա վիճակում, ես իր այդ կոնյակ եմ խմել Հայէլեկտրոգործարանում։ Նա ա եղել երկրի թագավոր։ Էլ մռացածին ես պրեզիդենտ չեմ գալի։ Ոչ մեկին չեմ ընտրում ես։ Ես տենց եմ ապրում, ում հավատամ։ Դրանք չտեսեին, եկան, որ խաբտուտ անեն։ Всё, больше ничего, нечего сказать. Ես Փաշինյանին չեմ ընդունում որպես ղեկավար, նա էշ է։